Եթե այս իշխանությունը, որը զավթել են այդ մարդիկ չհասկանան, թե ուր են գնում, ուր են տանում երկիրը ժողովրդին, ուրեմն ժողովուրդը պետք է որոշի։ Աբովյանից եք միացել։ Այո, Աբովյանից եմ։ Ես Աբովյան քաղաքի բնակիչ եմ։ Ինչ ակնկալիքներ ունեք այս շարժումից, ինչ եք կարծում կհաջողի։ Մեծ հույսեր ունեմ, մեծ հույսեր ունեմ, որ մեր ազգը կարթնանա վերջապես։ Վաղը երթը Երևան է հասնելու, դուք մասնակցելու եք։ Անպայման։ Եվ յուրաքանչյուր հայ պետք է իրա լումա ներդնի հայրենիքի փրկության համար։ Առաջին հերթին պետք է մաքրենք ներքին թշնամիներից նոր արտաքին։ Բայց գործող իշխանությունը կարծում է, որ այս շարժումը երկիրը տան ներքաշում է պատերազմում, դուք… Դա պրովոկացիոն, միմիան պրովոկացիոն հայտարություններ են, երկիրը իրանք են տանում գործանման, այժմ անդունդի եզերին կանգնած ենք, իմ կարծիքն է դա։ Միակ հույսը հայերի արթնությունն է։ Ուրիշ ինչ կարող ենք անել։ Եթե ես ինքս իմ տան պրոբլեմները չլուծեմ, ուրիշը ինչ պիտի անի։ Հարևանը դիմեմ հարևանին, թե մեղավոր ճանաչեմ հարևանին։ Մենք ինքներս պետք է մեր ընտանիքի հարցը լուծենք։ Ժողովուրդը, որը որ լրիվ տարանջատված, բարակտված վիճակում է գտնվում, պետք է միավորվենք։ Այս ընտանիքի գլխավոր խնդիրը ո՞րն է։ Գլխավոր խնդիրը առաջինը, որ ժողովուրդը միավորվի և ունենա երկրի համար մտածող դեմիրճյաններ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Մենք հասնենք մեր նպատակին, մենք այստեղ ոչ մեկի նկատմամբ թշնամություն չունենք, պարզապես եթե մարդը հասկանում է, որ ի վիճակի չէ այդ լուծը կրելու, պետք է հրաժարվի, ոչ թե տանի կործանման, մի ամբողջ ժողովուրդ, մի ամբողջ երկիր։